גרמו לדחיית הטקס ולמבוכה בקרב המוזמנים, בהם מזכירת המדינה האמריקנית קלינטון. ההסכם מתייחס רק במרומז לשואת הארמנים וקובע כי תוקם ועדה שתבחן את הממד ההיסטורי של העמים. Եթե ես ելույթ ունենայի Ցյուրիխում, ասելու էի. Ձեզ արդար այլ ոչ թե միակողմանի հիշողության կոչ եմ անում. Մեկտեղ էլ բոլոր հիշողությունները նշանակում է կանգնել ընդհանուր խղճի առջև։ Մենք հայերի հետ դարերով գոյակցել ենք, կիսել նույն հողը։ Մենք հարգում ենք նրանց, եւ եթե նրանք պատրաստ լինեն հարգել մեր ցավը, մենք պատրաստ ենք կարեկցել եւ կիսել նրանց ցավը։ Avant d'engager la réforme des retraites en France. Cette réforme